ճիշտ ասած ես զարմացած եմ, թե ինչպես է եւ ինչու է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ձեր թեկնածությունն առաջացրել այս կարևոր պաշտոնին։ Իմ հարցը հարցիս համար հիմք է ծառայել HKM կայքեջի շատ մանրակրկիտ հետաքննությունը։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանի ընտանիքին պատկանող Irrigate սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը նախորդ 2018 թվականի մարտի 15-ին դիմել է ձեր գլխավորած գյուղատնտեսության զարգացման հիմնադրամին դրամաշնոր ստանալու հայտով։ Արդեն մայիսի 25-ին, երբ Տիգրան Ավինյանը փոխվարչապետ էր հեղափոխությունից հետո, ձեր գլխավորած հիմնադրամը որոշում է կայացրել փոխվարչապետի ընտանիքին պատկանող Irrigate ընկերությանը 37 միլիոն դրամ ընդհանուր գումար հատկացնել, որից 16 միլիոն դրամը անհատույց։ Գյուղատնտեսության զարգացման հիմնադրամը ձեր գլխավորած ըստ էության փոխվարչապետ Տիգրան Ավինյանի ընտանիքին պատկանող Irrigate սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության միջև վերջնական համաձայնագիր է կնքել 2018 թվականի օգոստոսի 1-ին, որից ընդամենը մի քանի ամիս անց, հոկտեմբերի 16-ին, դուք նշանակվել եք գյուղատնտեսության նախարար։ Պատճառահետևանքային որևէ կապ այս ամենի մեջ կա թե ոչ, արդյոք Տիգրան Ավինյանը ձեզ վարձահատույց չի եղել, աջակցելով ձեր նշանակմանը իրեն, իր ընտանիքի չրի արտադրության համար ձեր գլխավորած հիմնադրամի կողմից տրված դրամաշնորի դիմաց։ Շնորհակալ եմ։ Այս հարցին կարծում եմ ելի բազմիցս անդրադարձել ենք, նախ քննդրեի մի փոքր փաստերը ավելի լայն վերցնեն, կարծում եմ նաև մեր պարզաբանումը ձեր ձեռքի տակ հնարավոր էր ընկնել եւ տեսնել, որ գործընթացը սկսել է մի փոքր ավելի շուտ։ Գործընթացի բոլոր գրեթե փուլերը ավարտված են եղել ինչև հեղափոխական այս շարժում սկսելը եւ ինչև պարոն Ավինյանի փոխվարչապետ նշանակվելը, եւ եթե մի փոքր ուսումնասիրում ենք, պարզ է դառնում, որ հիմնադրամի տնօրենը որևէ իրավասություն չուներ, որևէ իրավասություն տալ կամ չտալ որևէ դրամաշնոր, ավելին դրամաշնորը տրվել է կոնկրետ մի քանի փուլ անցած տարբեր հանձնաժողովների կողմից, ընդ որում դրամաշնորը ստորագրվել է հանձնաժողով, որը հանձնաժողովի կազմը սահմանել էր 2-3 նախարար առաջ նշանակած անձը, ընդ որում որոշումը կայացվել է մեկ այլ նախարարի օրոք, եւ հիմնադրամի տնօրենը զուտ ձևաբանական առումով ստորագրել է հիմնադրամի անունից փաստաթուղթ։ Սա այդ պրոցեդուրայի մասին, որը կարծում եմ մենք թափանցիկ հրապարակեցինք, մենք էինք կայքում դրել, ոչ միայն Irrigate, այնպես էլ տարբեր ընկերություններ, որոնք մինչև այսօր ստարցել են եւ ստանում են դրամաշնորներ։ Ասել որ դրամաշնորի ամբողջ փաթեթը ստուգվել է թե ներպետական, թե միջազգային մեր կառույց գործընկերների կողմից եւ արժանացել է ամենաբարձր գնահատականին։ Ուզում հասկանալ ինչ վարձահայտուց լինելու մասին էր, քանի որ դրամաշնոր ստացողների անձանց թվում բազմաթիվ մարդիկ կան, որոնցից ոչ մեկը որևէ ձև, որևէ նպատակ չուներ կամ ցանկությունը պետք է չունենար վարձահայտուց լինել։ Ավելի նշեմ, հենց ձեր մատնանշած քայլերն են ցույց տալի, որ մեր հիմնադրամը աշխատել է լուրջ թափանցիկ համակարգով, որովհետև ձեր մատնանշած պարագայում մենք պետք է վախենայինք որևէ ընդդիմադիր ուժի, որևէ մեկի որևէ դրամաշնոր տալու համար։ Չէ՞ որ դժվար թե դուք մտածում եք, ես այն կարողանում եմ հիմնադրամը եւ հանձնաժողովը կանխատեսել դերևս փետրվարին, որ տեղի է ունենալու շարժում, հեղափոխություն եւ պարոն Ավինյանը նշանակվել է փոխվարչապետ։ Հավատացեք, եթե դուք մտածում եք, որ ես այդքան հեռատես եմ եղել կամ կարողանում նման կանխագուշակումներով զբաղվել, ուրեմն լուրջ պոտենցիալ ունեմ այս ոլորտում։ Շնորհակալ եմ։ Պարոն Բաբաջանյան, հավանաբար արձագանքում եք։ Բայց պիտի արձանագրենք, որ դրամը կամ որոշումը կայացվել է այն ժամանակ, երբ Տիգրան Ավինյանը արդեն փոխվարչապետի պաշտոնում էր, եւ արձանագրենք նաեւ, կուզեմ, որ հասկանալի լինի ամբողջ այս պատմությունը, դուք ի վերջո այս հիմնադրամում հայտնվել եք Կարեն Կարապետյանի կառավարության ժամանակ, դուք համարվում եք Իգնատի Առաքելյանի
այսպես ասած, մարդը եւ կուզեի իմանալ ինչպես եք հայտնվել Տիգրան Ավինյանի տեսադաշտում եւ եթե ոչ այս դրամաշնորի պատմության շրջանակներում։ Սակայն ասած մինչեւ այսօր գիտեի ուրիշ մարդու մարդն եմ, բայց ինչա նշանակում Իգնատի Առաքելյանի մարդը։ Ես կա Իգնատի Առաքելյանը իմ լավ ընկերն է, եղել է նախարար ու մորոք ես աշխատել եմ հիմնադրամում, բայց այն ինքնակենսագրականը, որ այդքան մարամասությամբ մեկ դուք ուսումնասիրել եք, շատ մարամասը տալիս է տեղեկատվություն, որ ես 10 տարուց ավել աշխատում եմ կառավարման համակարգում, 10 տարվա ընթացքում դուք կարող եք տեսնել, որ 4-5 վարչապետի հետ եմ աշխատել, 10 տարվա ընթացքում, 2-3 տարվա ընթացքում աշխատանքի պաշտոնի բարձրացում եմ ունեցել, եթե հիմա ամենտեղ փորձենք, թե ում տեսադաշտում եմ հայտնվել, կարծում եմ ապարդյուն աշխատանք կլինի, կխնդրեմ նույնիսկ չփորձել, իմաց չունի։ Շնորհակալ եմ։